Միացյալ Նահանգները ողջունում է Եվրամիության ջանքերը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ուղիղ երկխոսության համար նպաստավոր միջավայր ստեղծելու հարցում։ Միացյալ Նահանգների Պետդեպարտամենտի խոսնակի տեղակալը այսպես է արձագանքել Հայաստանում Եվրամիության դիտորդներ տեղակայելու վերաբերյալ Ռուսաստանի արտգործնախարարության քննադատությանը։ Հինգշաբթի Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը հայտարարել էր, թե Եվրամիության առաքելության հայտնվելը սահմանին կարող է աշխարհաքաղաքական արճակատման բերել։ Մեջբերեմ. Ռուսաստանի միջնորդական ջանքերը մի կողմ մղելու Եվրամիության փորձերը կարող են վնաս հասցնել տարածաշրջանի խաղաղ զարգացմանը ձգտող հայերի եւ ադրբեջանցիների հիմնարար շահերին։ Եթե Բրյուսելում շահագրգռված լինեին հարավային Կովկասի խաղաղությամբ, ապա դիտորդների աշխատանքը կհամաձայնեսնեին նաեւ Ադրբեջանի հետ։ Մեջբերման ավարտը։ Ռուսաստանի արտգործնախարարությունը քննադատել է նաեւ Հայաստանին ՀԱԲ դիտորդներին մերժելու, փոխարենը Եվրամիության դիտորդներին տարածաշրջան բերելու համար։ Իհարկե, շեշտելով, որ եթե հայ դաշնակիցների մոտ պահպանվել է հետաքրքրությունը ՀԱԲԿ-ի դիտորդական խմբի նկատմամբ, ապա առաքելությունը կարող է արագ տեղակայվել։ Եվրամիության խորհուրդը հունվարի 23-ին է համաձայնություն տվել Հայաստանի տարածքում 2 տարով դիտորդների տեղակայմանը։